Շնորհակալություն, ճիշտ ասած, հարց ու պատասխանի առաջին հատվածը լսելիս տպավորություն է ստեղծվում, որ ամեն ինչ շատ լավ է։ Եվ հետո հարց առաջանում, բայց եթե ամեն ինչ այդքան լավ է, ինչու է ամեն ինչ այսքան վատ։ Բայց ես հարց ուզում եմ ուղղել վարչապետին, ուրեմն պատերազմի ավարտից հետո նոյեմբերի 9-ին ստորագրվել է հրադադարի մասին հայտարարությունը, այսօր 3 ամիսը լրացել է։ Եվ 3 ամիսը մենք առաջարկում ենք փաստավակ խումբ ստեղծել եւ քննել նախապատերազմյան շրջանը, քննել պատերազմի կառավարման ընթացքը, բնականաբար նախապատերազմյան շրջանում սպառազինությունը, քննել բանակցությունների ընթացքը եւ համապատասխան զեկույցով հանդես գալ մեր ժողովրդի առջեւ։ Վերջին հաշվով մարդիկ ուզում են իմանալ, թե ինչ է տեղի ունեցել։ Եվ այն ժամանակ ես առաջարկում էի կառավարության որոշմամբ ստեղծել փաստավակ խումբ։ Հիմա 3 ամիս անցել է արդեն եւ որևէ ձեւով կոնսենսուսի չենք եկել։ Իմ քայլը դաշինքը դեմ է արտահայտվել։ Հիմա ես պատրաստել եմ օրենքի նախագիծ, որով առաջարկում եմ ստեղծել փաստավակ խումբը եւ բնականաբար նաեւ այդ առաջարկված պարիտետային համատեքստում նաեւ անդամների թվերն եմ վերանայել։ Ես հիմա ուզում եմ հստակ վարչապետից, որպես պատերազմի ժամանակ գլխավոր ժամանատար, որպես դրանից առաջ թիմեկ բանակցող եւ որպես հիմա ճգնաժամի թիմեկ պատասխանատու, ստանալ պատասխան վերջին հաշվով, որ մի հատ ավտովթար վրա երթա լինում, հազար ու մի քրեական գործ քննություն ա լինում։ Հիմա խոսում ենք հազարավոր մեր եղբայրների կյանքերի մասին, խոսում ենք հազարավոր կիլոմետրներով տարածքների, զինված ուժերի զգալի հատվածի կորստի մասին, եւ չենք ուզում քննել իմանալ եւ ճշմարտությունը մեր ժողովրդի ներկայացնել, պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ, պարոն Համարուկյան։ Նախ ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել մի փաստի վրա, որ դուք այդ թեմայի մասին խոսելիս ասում էիք համայն դպս հրապարակային, որ այսպես ասած պարիտետային հանձնաժողով պետք կլինի, բայց ես երբ որ ուսումնասիրեցի ձեր առաջարկած նախագիծը, տեսա, որ ձեր առաջարկած նախագծով հանձնաժողովը 70%-ով ձևավորվում է, պիտի ձևավորվի այն քաղաքական ուժերին, ովքեր ձեր հարցերի բոլոր պատասխանները արդեն տվել են տարբեր ամբիոններից։ Այսինքն, եթե նրանց համար այդ ուժերի համար կա քննության կարիք, ինչու են նրանք արդեն հրապարակել եզրակացությունները։ Երկրորդը, ես վերջին անգամ մենք փորձել ենք նաև ձեզ հրավիրել քննարկման այդ թեմայի վերաբերյալ, սակայն դուք հարկ չեք համարել, որպեսզի գաք կամ եւ այդ քննարկումը տեղի ունենա։ Երրորդը, դուք ասում եք վրայերթա լինում քրեական գործահարուցվում, այս պահին պատերազմի հետ առնչվող հազարից ավելի քրեական գործ կա քննվող եւ այդ քրեական գործերը քննվում են։ Եվ երրորդը, կարծում եմ, այսպես ասած, քննության քաղաքական մեխանիզմը հստակ դրված է մեր երկրի դրված է գործող օրենսդրության մեջ եւ այդ մեխանիզմը քննի չհանձնաժողովն է, ազգային ժողովը, որը կարող է ձևավորվել օրենսդրության համապատասխան կարգավորումներին համաձայն։ Իսկ ինչ վերաբերվում է ճշմարտությանը պատերազմի մասին, կարծում եմ պատերազմի մասին ճշմարտությունը համեն դեպս բավականաչափ քննարկվել է, եւ ես ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որ միջև վերջին դետալը պետք է պարզվի, բայց ելի ուզում եմ հիշեցնել, որ հազարից ավել քրեական գործ է հարուցված, այնպես չի, որ այդ քրեական գործերը ավել են այս պահին մեզ անհրաժեշտ հարցերի պատասխանները, բայց պետք է ամեն ինչ անել, որ տան այդ հարցերի պատասխանները։ Ուրեմն հերթով անդրադառնամ։ Նախ, ինչու եք մյուս ուժերի, այլ ուժերի ձևակերպումներին նման ձևով արձագանքում, որտեղ եթե այդ ձևով դիտարկենք, դուք էլ եք տվել այդ պատասխանները, դուք էլ ասում եք, նրանք են մեղավոր։ Հետո
այդ ձևով դուք էլ ուրեմն արդեն ունեք պատասխանները եւ հետեւաբար չեք ուզում քննվի։ Ինչ հարաբերում է քրեական գործերի հարուցմանը, նույն մարտի 1-ի դեպքերից հետո քրեական գործ կար հարուցված, բայց երկում ստեղծվեց փաստավակ խումբ։ Ապիլյան պատերազմից հետո քրեական գործեր կային հարուցված, բայց երկում ստեղծվեց քնիչ հանձնաժողով։ Հիմա քնիչ հանձնաժողովի ստեղծումը, եթե հիմա ստեղծվի, հեղիանալով, որ չի ունենալու այն վստահության մակարդակը, որովհետև մեծամասամբ ձեռված է լինելու իշխանությունից, և հետևաբար իր լեգիտիմությունը ցածր է լինելու։ Հիմա դուք ասեք իշխանությունը լեգիտիմ է, դրա մասին չեմ խոսում, քննության վստահության իմաստով եմ ասում։ Բոլոր ուժերի նայո, ովքեր ունեն հարցեր և բարձրաձայնում են դրա մասին, ես կարծում եմ ճիշտ է հրավիրել այդ հանձնաժողով աշխատելու, և տալ այդ հնարավորությունը, որ քննեն, թող իրենց հայտարարած այդ քննության արդյունքում ճշտեն տեսնեն այդ հայտարարածը համապատասխանում է իրականության հետ, այդ թվում ձեր հայտարարությունը։ Եվ այդ առումով այն ժամանակ, երբ որ քննարկել ենք մենք նաև, քննարկել ենք Տիկին Մագնուցի և պարոն Վլադիմիր Վարդանյանի հետ, այն ժամանակ եղել է կառավարության որոշման նախագիծը, հիմա այս ձեզ եմ փոխանցելու օրենքի նախագիծը, և նաև այդտեղ պարիտետային ձեր կողմից բարձրացված մտահոգությունը, որ թիվը քիչ է, մենք դա էլ ըստ էության վերանայել ենք։ Ես առաջարկում եմ շարունակենք այս ուղղությամբ քննարկումները, որովհետև քրական գործերով չի լինելու վստահություն, և լինելու է հետևյալը, որ դուք քրական գործեր եք հարուցել, որ մեղքի բեռը ձեր վրայից գցեք։ Հետևաբար պետք է ունենալ քաղաքական մասնակցություն, ներառականություն, պարոն վարչապետ, ներառական լինի տարբեր քաղաքական ուժերից, այդ թվում են ուժերից, որոնք ասում են, որ դավաճանությունն է եղել, դուք ասում եք, չէ, նրանք են եղել, պետք է բոլորը մասնակից լինել, ես է մեր տեսլականը։ Հիմա քանի որ դուք ձեր խոսքում փաստորեն նշեցիք, որ հիմա կա այլ տեքստ, որին ես ծանոթ չեմ, եկեք ես այս պահին չշարունակեմ իմ պատասխանը, այդ տեքստին էլ կծանոթ, իմ պատասխանը հիմնված էր ձեր նախորդ ուղարկած տեքստի վրա, հիմա նոր տեքստը կնայենք և կարծականքենք։ Thank you.